Բարև ձեզ, մոտենում է Սուրբ Զատկի տոնը, շուկայում թանկացումներ նկատում եք։ Ձու ունենք, ոչ էլ անելիք ունենք, ամեն ինչը թանկացել է, ոչ մի բան չենք կարացել գնենք, ու չենք էլ գնելու, ոչ էլ կմասնակցենք Զատկին, որ այդքան ասենք հավատապաշտ ենք, չգիտեմ։ Նախկինում այսպիսի թանկացումներ երբևէ Զատկի տոնին ընդառաջ եղել են։ Դե մեր ժամանակներում մենք չենք տեսել սենց բան, չի եղել։ Հա, կարծես թե նկատում եմ, շատ ուրախ չեմ լինում, բայց լսել եմ, որ ձվի հավքիթի, հա, կները թանկանում են, այո։ Իսկ նշելու եք Սուրբ Զատկի տոնը, այսինքն թանկացումների հետ կարողանալու եք մեկտեղ էլ Զատկի տոնը։ Դե ես կարողանալու եմ, իհարկե նշելու եմ, ինչպես եւ բոլորը կարծում եմ նշելու են, բայց դե պատկերեմ եւ նույնա չի արդարանում էլ դրանով։ Ես մեզ մարդ եմ, ոչ առնում եմ, ոչ էլ զգում եմ։ Չեք նշելու Սուրբ Զատկի տոնը։ Չէ։ Չկա, ֆինալ չկա, փող չկա։ Մենակ Զատկից առաջ չեմ նկատել, շատ շուտ եմ նկատել ու շատ ծանր է մեզ համար։ Ձեռք բերելու եք Զատկի տոնին համապատասխան սննդամթերք։ Ծան անպայման պետքա ձեռք բերենք, բայց ավելի քիչ քանակությամբ։ Մենակ էտա մեր, որտև չենք կարա ձեռք բերենք, չբերենք, թորներ ունենք տանը, չենք կարա, նույն բանը մի քիչ կպակասացնենք, բայց իսկ թանկությունը ահավոր է, ապրել հնարավոր չի, թոշակառուներին առանձնապես, շատ վատավիճ։ Այո։ Նշելու եք Սուրբ Զատկի տոնը։ Անպայման։ Այսինքն թանկացումները չորևէ կերպ չեն ազդում։ Չափով կօգտվենք։ Այո։ Իսկ ինչպես եք վերաբերվում և պատրաստում եք արդյոք այս պայմաններում գնումներ կատարել և նախորդ տարիների պես Զատիկը նշել։ Իհարկե ոչ, հազիվ ենք հասցնում, ոչ մի դեպքում, չէ, չենք պատրաստում, քանի որ թանկացումները անասել են ու անբացատրելի են։ Նշելու եք, թե ոչ։ Փոքրիկ հայրիկս նոր է մահացել, պետք է նշենք։ Իսկ նախորդ տարիներին երբևէ այսպիսի թանկացումների ականատես եղել եք։ Ոչ, իհարկե ոչ։ Այո, թանկացումներ են, բայց ես առևտրով չեմ զբաղվում, էլի չեմ կարող ասել։ Իսկ նշելու եք Սուրբ Զատկի տոնը։ Իհարկե։ Նախորդ տարիներին այսպիսի պատկեր տեսել եք, ականատես եղել եք։ Իհարկե ոչ։ Նախորդեց պատերազմը, ինչպես նաև կորոնավիրուսը, որը նպաստեց, որպեսզի իրավիճակը վատ լինի, բայց այնուամենայնիվ Զատիկը կնշվի։ Ну, միշտ էլ եղել է։ Այս աստիճան թանկացումներ նախորդ տարիներին եղել է։ Այո, նախորդ երկու տարում չէ, նրանից առաջ շատ է եղել։ Ձուն, այսինքն 100-120 դրամ եղել է նախորդ տարին։ Համեմատ ասենք 30-40 էր, դառնում էր 70-80 այդ կարգը։ Ոչ, դեռ չեմ գնացել առևտրի Զատիկի։ Ասում են, որ ձվի գինը աստղաբաշխական թվերի է հասնում։ Ասում են, բայց ես չեմ նկատել, ես չեմ գնացել առևտրի, կներեք։ Այո։ Նշելու եք Զատկի տոնը, այսինքն այդ թանկացումների ֆոնին։ Միանշանակ, որտեվ դա Սուրբ տոն է ու շատ հաճելի տոն է, քանց նոր տարին հաճույքով նշելու ենք։ Իսկ նախորդ տարիներին այսպիսի թանկացումների ականատես եղել եք։ Այո, միշտ էլ եղել է։ Ձուն 100-120 դրամ նախորդ տարիներին հասել է։ Նախորդ տարիներին չի հասել, բայց էլի դիֆիցիտ եղել է ձվի։ Ճիշտ ասած, ոչ, չեմ էլ նկատել։ Այո, իհարկե։ Նշելու եք Զատկի տոնը այս թանկացումների ֆոնին։ Նշելու ենք, բայց ինչ արած։ Նախկինում այսպիսի թանկացումների ականատես։ Չէ, բնական է, չկար։ Տեյակ չեմ ճիշտ ասած, մայրիկս է զբաղվում գնումներով։ Իհարկե, ակնհայտ։ Թանկացումները շուտվանուց են։ Ձվի գինը դարձել է, ասում են 100-120 դրամ, նախկինում այսպիսի պատկերի ականատես եղել եք։ Նախկինում ոչ մի անգամ այսպիսի բան չի եղել։ Դեր առևտուր չեն կարել։ Եթե մաքսում քեժանանա, եթե թանգելել է քեժանանա։ Ինչ պիչի որ թանգություն լինի, հույս ունենք որ թեպետ ասենք այդ լրահոսից տեղեկանում ենք որ թանգացումներ ա եղել ձվի հետ կապված, բայց ինձ թվում ա դա ուղղակի չի լինի նման բան։ Ասում են արդեն իսկ թանկացել է աստղաբաշխական թվերը։ Առևտուր չի մարի եւ շատ ցանկալի կլինի որ նման բան չլինի։ Դա դեն արել որ այդ բան ձուն թանկացնել չէր կարելի։ Եվ այդ մասին ես մի քանի անգամ ազանգել եմ, ասել եմ 120 դրամով կյանքում չի եղել ձուն, սա լրիվ խայտառակություն է, սպեկուլացիա է,
Այդ դաշնաբուտական ֆերմաներին պետք է մի լավ վարչական դուժի ընդարկեն։ Նրանք փաստորեն ժողովրդին դա չեն ներկրում, նրանք չպետք է այդքան դանդաղ։ Ինչո՞ւ չեմ կարող ասել, հիմա գլուխը սարսափել, ցավը կներեք ինձ։ Դեք լավ չեմ ասկում, էլ չեմ։ Ես դժվար եմ։ Ճիշտ ասած, ես ընդհանրապես չգիտեմ, տեղյակ չեմ։